Հայաստանը մի քանի օր առաջ Ադրբեջանից ստացել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ հերթական արձագանքը։ Արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը Բեռլինում գերմանացի պաշտոնակցի հետ հանդիպմանն ասել է, որ այժմ Երևանն ուսումնասիրում է Բաքվի առաջարկը և շարունակում է աշխատել պայմանագրի տեքստի վրա։ Թեև Լաչինի միջանցքը արգելափակված է, այնուամենայնիվ և մնացած բոլոր մարտահրավերները շարունակում են գոյություն ունենալ, ըստ էության բանակցային գործընթացը կանգնած չէ, բանակցությունները շարունակվում են։ Գերմանացի պաշտոնակցին Միրզոյանը հիշեցնում է, Լեռնային Ղարաբաղի 120 000 հայությունն ապրում է տոտալ շրջափակման մեջ, կտրված ամբողջ աշխարից, և սա շարունակվում է արդեն 2 ամիս։ Կարող եք պատկերացնել արդյոք 2 ամիս մարդիկ զրկված են ազատ տեղաշարժի իրենց հիմնարար իրավունքից, ամբողջ աշխարի հայացքների ներքո Լեռնային Ղարաբաղը կանգնած է հումանիտար աղետի առջև։ Ցրտաշունչ ձմռան պայմաններում գազի ու էլեկտրոէներգիայի գրեթե ամենօրյա անջատումներ, բլոկադայի տարբեր կողմերում հայտնված ընտանիքներ, կրթության իրավունքից զրկված երեխաներ, թերսնման, անհրաժեշտ բժշկական միջամտության կարիք ունեցող և այն չստացող մարդկային կյանքեր։ Բաքուն որդեգրել է Արցախում էթնիկ զտման քաղաքականություն, շեշտել է Միրզոյանը։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը Գորիս Ստեփանակերտ ճանապարհը բացելու կոչ է արել։ Դեկտեմբերի կեսից փակե Ղարաբաղը Հայաստանին կապող միակ միջանցքը, դեղեր չկան, սնունդ չկա, ընտանիքները կիսված են, հնարավորությունները սահմանափակված, դրա համար կարևոր է, որ Լաչինի միջանցքը ապաշրջափակվի։ Այստեղ Ադրբեջանն ու Ռուսաստանը իրենց պարտականությունները պետք է կատարեն։ Մենք իբրև Եվրամիություն որոշել ենք տեղակայել միջազգային դիտորդներ։ Եվրամիությունը չեզոք դիտորդ է և սա շատ կարևոր է, բայց խաղաղապական միայն բանակցություններով է հնարավոր կառուցել։ Հայաստանի և Ադրբեջանի միջազգային սահմանը պետք է հստակեցվի։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը վստահեցրել է, իրենք պատրաստ են մասնագետներով աջակցել այս հարցին։ Արադ Միրզոյանը վերահաստատել է Հայաստանի պատրաստակամությունը հումանիտար օգնության տեսքով առաջին անհրաժեշտության ապրանքներ փոխանցել Թուրքիայի և Սիրիայի երկրաշարժի ստուժած շրջաններ, ինչպես նաև փրկարար ծառայության ջոկատներ գործուղել համապատասխան վայրեր գետնի վրա օգնություն ցույց տալու համար։ Ermine Garibian, Epicentron.